Խոսքեզային տիտղոսը հենց նրա մասին է։ Աշխարհահռչակ ֆրանսահայ օպերային երգիչ Ռուբեն Էլբակյանի ձայնը տարիներ շարունակ գրավում է հանդիսատեսին բազմաթիվ երկրներում։ Երգիչը նաև արժանացել է Նապոլոնյան հիշատակի ռազմական շքանշանի ասպետ կոչմանը։ Առաջիկայում էլ Էլբակյանը ցանկություն ունի բարեգործական համերգներով հանդես գալ Հայաստանում։ Այսպիսի ելույթների համար երգիչը ոսկե մեդալի է արժանացել։ Հիմա ես շրջագայում եմ իմ Ավե Մարիա ծրագրով Եվրոպայում, և դա շատ բացառիկ ծրագիր է, որտեղ ես ներկայացնում եմ մոտ 14 Ավե Մարիա, ու սովորաբար ունկնդիրը սովոր է Բախ, Գունո, Կաչինի մաքսիմում, բայց ես տալիս եմ Լյուցի, Կերուբինի, Սենսանս, Ֆորել, ես կուզենայի նաև այդ ծրագիրը բերել Հայաստան։ Դասական երգչի վերջին համերգը հայրենիքում մոտ 1.5 տասնամյակ առաջ էր։ Երաժշտական բացառիկ ծրագիրը հասու էր բոլորին։ Ռուբեն Էլբակյանի խնդրանքով տոմսերի 20%-ը վաճարքի էր հանվել մատչելի գնով։ Բարեգործական համերգի ողջ հասույթը նվիրաբերվել էր անապահով ընտանիքների երեխաների համար երաժշտական գործիքներ գնելուն։ Ես անպայման ուզում եմ, որ այն մեր ժողովրդի այն մասը, որ այդքան ֆինանսական գումար չունի, որ կարողանա այդպես շատ թանկ տոմսեր առնել, իմ համար շատ կարևոր է, որ իրանք գան, ներկա լինեն, դրա համար ես պարտադրեցի, որ մի մասը, դահլիճի մի մասը անպայման լինեն մատչելի գներով տոմսեր, և փառք Աստծո 1200 հոգին լեփլեցուն էր, և դա ինձ շատ հուզեց, ես շատ մեծ ընդունելություն ստացա, և իմ համար դա շատ արտակարգ հուշ է։ Ֆրանսիայում բնակվելու 25 տարիների ընթացքում Էլբակյանը հասցրել է համերգային ծրագրերով շրջել ոչ միայն Ֆրանսիայի քաղաքներում, այլև եվրոպական այնպիսի երկրներում, ինչպիսիք են Իտալիան, Բելգիան, Անգլիան, Շվեյցարիան։ Հայազգի երգչին է վստահված եղել նաև 5 տարի Փարիզյան հաղթակամարի ներքո Հայաստանի և Ֆրանսիայի օրներքի կատարումը։ Առաջի անգամ լտղաս շատ փոքր էր, և երբ որ մենք վերադարձանք, ինքը ուրեմն նկարեց հաղթակամարը, և ասենք ինչ-որ խուճուճիկներ նկարեց երկնքի մեջ, ու երբ որ ես հարցեցի, ասի, սա ի՞նչ է, ասեց, սա քո ձայնն է, որ թռնում էր, հասնում էր միջև երկինք։ Ռուբեն Էլբակյանը ոլորտում առաջիններից էր, ով իր երգարվեստով արձագանքեց 44 օրյա պատերազմի ընթացքում Ադրբեջանի և Թուրքիայի կողմից Հայաստանի նկատմամբ իրականացվող անօրինական գործողություններին։ Ամբողջ հանրության աշխարհին ուզեցի տեղյակ պահեմ, թե ինչ է կատարվում Հայաստանում, Արցախում, դա շատ մեծ արձագանք ունեցավ։ Եվրոպական երկրներում առաջիկա շրջագայություններից բացի օպերային երգիչը նաև Հայաստանի հետ կապված մեծ պլաններ ունի։ Սկզբում պետք է բարեգործական համերգներ ունենա, հաջորդ նպատակը ունեցած փորձն ու գիտելիքը հայ երիտասարդներին փոխանցելն է։